Կոմիտաս 63 հասցեում այսօր բացվեց սրտաբանության գիտահետազոտական ինստիտուտի հիմնադիր ակադեմիկոս սրտաբան ռադիոլոգ Կարեն Քյանդարյանի հուշակարը։ Միջոցառմանը ներկա էին նրա ընտանիքի անդամները, բարեկամներն ու ընկերները։ Կարեն Քյանդարյանի կինը Իրինա Հովակիմյանը շեշտեց, որ իր ամուսնու պատվին տեղադրված այդ հուշակարը մեծ նշանակություն ունի իր համար։ Խորհուրդս անում, որ մարդիկ իմանան, ճանաչեն, որ այսպիսի անձնավորություն ապրել է այս շենքում, որ ինքը մեծ գիտնական էր, մեծ մարդասեր էր, մեծ բժիշկ էր եւ նա հիմք դրեց Հայաստանում սրտաբանությունը։ Ես հոգեպես շատ հանգիստ եմ, որ մենք կարևորում ենք, մեծարում ենք մի մարդու, որը իր կյանքը նվիրել է ժողովրդի առողջապահության լավացման համար, պահպանման համար։